Այսօրվա մեր զրույցը պիտի ունենանք Լոս Անջելեսեն դարիներու ընկերոջս ծանոթ թեմատրիչ Էրիկ Նազարյանի հետ։ Էրիկ ծնած է Հայաստան, մեծած է Լոս Անջելես, ֆիլմի արտադրություն ուսանած է USC համալսարանի մեջ եւ իր Giants սցենարին, սկրիպտին համար շահած է Nichols Fellowship մրցանակը։ Էրիկ թեմատրած է շարք ֆիլմեր, իսկ վերջերս Three Christ ֆիլմին համար իր բացաշրջումը, adaptation-ը ֆիլմին վերածվեցավ եւ գետրոնական գերբարի թերը մարմնավորեց Ռիչարդ Գիրը։ Լև Հալո Էրիկ Ողջույն եղբայր լավ ես Լավ ուրբան դու ոնց ես Լավ եմ լավ նայր Three Christ-ը դիդելնեսի վեր միջեմա բիդի հանդիպինք որ կավատ մխմենք չեղավ ու չեղավ բայց հիմա կոնե ասարիտով գխմենք կոր հադե գենացը Վայ ջան շատ բարի շատ ճիշտ եւ խորամիտ խոսքեր կասես ամեն թեմաների մասպես ուրախ եմ COVID լինելը Շնորհակալ եմ օքիս շնորհակալ եմ նախ անգամ եւս շնորհավոր եմ ֆիլմը Երանի գարենայք ֆիլմեն գդոր մցցնել բայց չեղավ կոպիրայթի հարցի կա գիտես բայց գնանք լև գնաս պամ ռիլմը վիժուալ պամ ցցնել որ կապարանենք Էրիկին կորզերու մասի Beautiful. Eric, անցյալները գխոսենք որ գսեյգո որ գկրեսկոր այսօրերուն իրապես գկրեսկոր ինչպես գկրեսկոր տղա ճիշտ լսած ես այս COVID-ի անդրադարձությունները որ եղավ իսկապես Monopoly game-ը գա you have a get out of jail free card մեկ կողմեն բոլորը խանձե շատ սկիզոֆրենիկ վիճակ է որովհետև բոլորիս կյանքի մեջ երբեք չեք կարողացել այս օրը երևակայացնենք եւ իրականանա որովհետև ով կսեր որ մարտ ասին մենք պետք է մտածենք որ մեկ շաբաթ հետո բոլոր երկիրը, քաղաքը, բոլոր աշխարհը ամբողջությունով պետք է կոչվի։ Եվ սարսափելի բան էր, որովհետև ինքդ քո մեջ ինչպես որ ամյոյի plague գիրքը, the plague-ի մեջ գկրե, ինչ որ անում ես, չես իմանում ճիշտը կնես թե ոչ, եւ բայց մեր բարակայում ոչ բան չես կարող անել, նստես, որովհետև բարյություն փորձելով էլ դու մեկին կարող ես վարակել։ Այո Եվ այդ շատ ցնցեց ինձի ճիշտն ասած չէի կարող կենտրոնանալ միշտ բարեկամ ընտանիքների կնոջս հետ միշտ հետևում ենք լուրերը որտեղ անհայտ վիճակ է բայց այս պահին զգացի որ probably it's the multiple times this is time to realize truly that there is no plan B anymore Yani պատրաստվիր արդեն ինչի վրա որ պետք է դու կենտրոնանա հաստատ plan B ամբողջ կյանքը սինեմայի բայց իրա զգացի որ ներքին մեկ հատ դիմն արտնացավ եւ ասավ yalla ունես չունես ամեն ինչ կարող է դապալվի բայց քո վրցինը եւ քո թուղթը եւ քո թանակը պետք է անպակաս լինի ու սկսիր
Yeah, maybe it was a certain degree of self-deception. I don't know, but yeah, ISPC self cherry. So I had Yeah. to really chase the music and նույն ժամանակ շատ դժվար է որտեղ խղճիդ վրա ազդում է ինչ առումով որ դու արդեն կենտրոնացած ես քո ներքին աշխարհի մեջ, իսկ աշխարհը ER-ներին մեջ, հիվանդանոցների մեջ, it's absolute chaos. It's bloodshed and it's premature death. So you have this, you don't know, so you go back to what defines you and do the best you can. Այո։ Նայր թունալ ինձպես մնայուն գերբով ջամփորտող ես հիմա դեղը եկավ որ ջամփորդությունը գարոցար որովհետև օրինակ ես գազեմ որ այլևս կանած եմ ջամփորտել եւ այլն հիմա մեկ անգամ են ջամփորտելը կփնտրեմ որ գիտես Այո ոնց ամենը շատ ուր գարոցար ամենաշատը ուր կգարոտնամ ամենաշատը միջին արևելքը կգարոտնամ Հունաստանը կգարոտնամ Հայաստանը կգարոտնամ երկար ժամանակա չեմ եղած ամեն սրտանց որ բարեկամներս ընկերներս գործս միշտ հորթանան շատ կգարոտնամ հորթանանը համարյա վերջին երկրորդ դուն է եղել բայց հիմա այն քիչը ժամանակը ամեն ինչը փաուզի վրա է դրած մինչև civilization-ը վերադառնա Էրիկ վիդի նախ գիտեմ որ միշտ մեկ ոդկդ բոլիս է որովհետև գինը սերան հրանտին կին աղջիկն է բոլսահայ է ամբես որ գնաս հիմա քանի մտող պատադրել որ ինչ տեղի գունեագոր բոլսո մեջ որովհետև վերջին քանի մը շաբթվա ընթացքին բավական նեղացուցիչ բաներ կբադայի գոր չէ այսին Ռակելին նամակը եւ մեկ քիչ մը խոսիր այդ մասին հաջից Դե ցավոք սրտի գիտեք շատ դիմացկուն գաղութ է բոլսահայերինը եւ իսկապես այս քանի տարվա ընթացքում իրենց բերը շատ հեշտ չի եղել, շատ դժվար է եղել, բոլոր ընդհանուր հայությունը հոնդեղ։ Հիմա այս բային ցավոք սրտի, երբ որ չնայած անսպասելի իրականություններ կբադահեն հարգավ, բայց իրականությունը այն է, որ որոշ ուժերը կան, որ միշտ կփնտրեն շատ թույլ պահին, երբ որ ամբողջությունով կարող են իրենց ամբուշությունը եւ իրենց տագանցությունը ցույց տալը շատ ահավոր ժամանակի ընթացքում փորձեն իբր ձևի մարդկանց կյանքի եւ ապահովության հետ, բայց այնպես որ հիմա անդրադարձությունները շարունակվում է կարողացել են իմանան ով է ասոնք ներկայացրել իշնորհիվ technology եւ computers համեմատած 10-15 տարի առաջ հիմա հսկողությունը շատ ավելի որոշ չափի զարմացած է, բայց գիտես ասոնք հին խոսք կար մեծ մայրս կսեր գյուղ չկա, որ շուն չլինի եւ կարծում եմ այս խոսքը ամեն տեղ կարելի է անդրադառնալ, որովհետեւ իրականությունը այն է, որ այդ գաղութի եւ նամանավանդ հիմնարկի բերը շատ հոյագապ գործ կն ամբողջությանով բոլոր հայոց պատմությունը բոլսոեն մեջ 16 հատ դպրոց, 40 եկեղեցի, քանի հիմնարկներ, ինչքան են կարողացել հայի էությունը պահպանելը, ցեղասպանությունն հետո եւ միայն փոքրամասնությունն է մնացել, որը իսկական իրենց ցանակով եւ իրենց լեզվով անել են այդ ամեն ինչը եւ պետք է շարունակվի, որտեղ we Armenians are always out ուղագի մեր խելքով եւ հույսով եմ մշակույթով եւ արդարությունով կարելի է պահպանել այն կե պահպանվի, բայց ցավալի վիճակներ են իհարկե նոր լուր այս բահին չի գա, բայց պետք է որ իրականությունը այն է որ անգամ edge գթերթվի միշտ այդ գաղութը միշտ պետք է պատրաստ լինի, որ ինքը կարողանա այսպիսի տագանքությունների հետ դիմանա եւ իրենք շատ քաջությամբ կդիմանա Սպիրկնալ երկար ադեն անդեսած է գիտես բոլիսը
եւ նոր գարձես բոլսո հարկը սկսած են գիտնալ սպիրկի մեջ եւ ինչ որ ադիգա հadoop առանցին պետք է պամենենք բոլսո կաուտի մասին որովհետեւ ինձ համար շատ կարեւոր իրավիճակ մնա ասիգա անստինք Հիմա արագ հարցում Sandcastle Girls-ի մասին, քիչ առաջ խորհրդանանի մասին ասիր, okay, որը գարոտնաս, գիտեմ որ Chris Bojalyan-ի Sandcastle Girls-ը վեբին սկրիպտը գրեցիր եւ նկարահանման աշխատանքներուն սկսար։ Հիմա որ ամեն ինչ կեցած է, ինչ պիտի լաս ծրագիրը։ Yani Vahejan այս բահին this filmmakers you one thing, մեկ բան գսովորացնե որ դու միշտ պետք է պատրաստ լինես ինպես շինես տապալվին լինես երևի հայոց ճակատագիրն է դա չգիտեմ բայց իրականությունը դա է որ հիմա աշխարհը մեր բոլոր film industry-ն worldwide բացի ասենք Լեհաստան եւ Չեխիա եւ New Zealand եւ Iceland որը հիմա կամած բացվել են այս բահին ինչ որ պետք է whatever was inevitable with the industry I think in home entertainment streaming-ը այս COVID-ը accelerate արագացրեց Եվ հիմա everything is on pause, so պետք է նորեն զերոյից սկսենք, արդեն սեթեր կգազմենք, բավական դժվարություններ անցուցենք, ֆինանսավորման կողմեն, ամբողջ տարբեր տեսակներ են, բայց we were building sets, Ալեպոն ուժը հոգ գալիս էր, so այդ փոշին, yani այսինքն ոչ մի բան փոշի չի լինում, ուղղակի վերականգնացման ճանապարհին ենք եւ պետք է որ հակաուն վերականգնացվի այս բահին իհարկե ոչ ոք չգիտի երբ իրավունքը պետք է ունենաս որովհետեւ հիմա ինշուրանսի խնդիր կա հիմա COVID թիմեր պետք է ունենաս ժամերը պետք է քիչացնեն բոլոր նոր Pandora-ի box է բացվել մեր թիմած բոլոր film industry-ի համար so պետք է որ շարունակ հերցոգյան կորձ է եւ պետք է լինի այս իմ կյանքից նպատակն է yeah well Գիտեմ որ Էրիկ բավական կապված է Լոս Անջելեսին այսինքն երկար խոսած ենք աս մասին Լոս Անջելեսի historically մանավանդ Լոս Անջելեսի narrative-ին պատմության կապված է ինչ կգարձես ու կերտագոր աս քաղաքը կորոնավիրուսը մեկ կողմեն ցույցերը խռովությունները խռովարությունները մյուս կողմեն վրան անշուշտ ունենք հոմլեսներուն հարցը վաղը անշուշտ գրակները կսկսին հրտեհներու season-ն է այլևս նորեն կսկսին ինչ գիտնամ անցյալները կմտածեգո որ միան երկրաշարժը բագաս է անալ 4 օր առաջ երկրաշարժն եղավ բստի երբայց հիշեցու երբալգան հա հոսեն what the fuck ինչ պիտելաս I think չեմ գիտեր ինչ կգարձես գիտես Լոս Անջելեսը it's the west of the west գիտես Mark Arax շատ գեղեցիկ գիրքի վերնագիրը yani California is not the west it's the west of the west 21-րդ դարում Los Angeles ցելա հիմա 21-րդ դարվա 100 years ago it was LA so ինքը իր մեջ it was a city that was built to break down because it was the birth of Hollywood it was the Pueblo Mexican American Baderazmin Hedo So the nature of this town, by its very essence, was built to break down and rebuild itself. Well, because this is the whole idea. It was a pueblo, it was a Mexican city. Bolor, California, Santa Barbara, Santa Monica, San Diego, Los Angeles, San Luis Obispo, San Joaquin Valley, Polor Nahanga. իր ներքին ուժը, իր ներքին պատմությունը լրի ուրիշ ժամանակվա էր. It was an indigenous land. Հետո որ եկան and they took this state away, the state away from Mexico, եւ սարքեցին այս քաղաքը. Hollywood built this town in the early 20th century. Եւ այդ բահին it's very symbolic to me that this town is the ground zero where nobody cares who your father is. Որտեվ ամենը զերոից են գալի. Բայց նույն ժամանակ այնքան segregated ու բալկանիզացված է unlike New York որ ամեն ինչը cross current կա. So հիմա արդեն Los Angeles-ը պետք է որ ինքը իր գոստերով զբաղվի, որովհետև 1964 Watts riots-ը եղավ, 1992 Rodney King-ը եղավ. Այսինքն Albert Camus plague-ին պես, the plague sleeps, it doesn't go away. Let's be very critical. But I think
And Asi Angleranov Bisam, I think the biggest irony I am seeing, this is very fresh, so I could be wrong, but we've spent the last 2.5 months indoctrinating our souls through social messaging and political messaging where we have to wash our hands and stay inside. Socially distance, wash our hands. But the problem is we can't wash our hands of our ethical and moral responsibility towards these people, towards us. All this is what pisses me off is, this is a very sick cancer that is festering and it belongs to us all. It's not because I'm Armenian, it doesn't belong to me. No, fuck that. It belongs to me. These are my people. These are my friends. These are people that I believe in because this is a human rights issue. And if there's any culture that should understand this, we should understand this. Absolutely. Absolutely. 100%. 100%. Yeah. Գարձես որ Լոս Անջելեսի աս վիճակը ծևոմը մայկրոկոզմն է ամբողջ Ամերիկային, այսինքն ամբողջ վիճակը կամ կակե եւ ասալ բանն է բզդիկ բամ օրինակ մնե ամբողջ Ամերիկայի իրավիճակին Ոչ վայ ջան, որովհետև բոլոր Ամերիկային որ ես նայում եմ, այդ հայվանությունը որ գնեն հիմա on the border, putting kids in concentration camps, and մյուս հայվանը White House-ին մեջ որ այդպիսի վարքեր ցույց կտա, այդպիսի sick psychologically deformed mentality-ով այդպիսի բաներ գնե, ոչ մի emotion չկա որոշ մասեր Ամերիկային մեջ։ Ես չեմ հագաջարում կամ ասում the South is different, but LA is the great exception because LA is the chance to come and reset yourself, to come and integrate, maintain your cultural identity and your cultural passion and your flag of culture, whatever it is, by its coexistence. But more importantly, the inclusion of one's narratives. As a storyteller, we have a duty to be able to embrace it now more than ever. Որտեղ մենք մեծացանք անալոգ դարիները 80 թվականներին, որ ես հիշում եմ իմ սևամորթ ընկերների հետ skateboarding գնեինք կամ հեծանիվ քշելու կերտայինք, whenever the cops stopped us, they would always target my black friends first. I never forgot this. Every time, and we were 12-year-old kids. Yes? Absolutely. 12-year-old kids. The issue here is LA it has the potential to be the best shining example of the 21st century. Absolutely, I believe this, but it doesn't know how to have good housekeeping. We have a homeless situation now that is a complete and utter humanitarian disaster. LA is an open-air refugee camp. I've been to the refugee camps in the Middle East. This one, under the skyline of the City Corps towers and the corporate downtown, there is an entire open-air refugee camp. So the issue here is we're now thinking about homelessness is not a housing issue. It's a public health issue now. But if this doesn't get stopped now, this is going to blow back at us in the second wave in ways you cannot imagine. Absolutely. It's not just the COVID, man. Rats, ջարդոններ, բաներ, մեջները it's անհավատալի վիճակ է, իրապես, այսինքն դուրսեն դիդողին կամ Լոս Անջելեսը պատկերացնողին համար, գիտես, որքան բանը հերավորությունը, որքան խենթանալիք բան։ Նայ Էրիկ, բանը գիտես, իքրող ես, բանես եւ հիմա քեշքս կամ որ միան ասմասին գխոսին կոր բայց իրականության մեջ the beauty of this is որ ինձի համար տուն good dimensionները that's the beauty որ քեզի ամեն բանի մասին կարելի է խոսի կե Lord Byron շալավոր խոսում ունի որ I love it. He says I hate a writer who's only a writer. Yeah, by that same token, I hate a tailor who's only a fucking tailor, or a painter who's only a painter. And the beauty of it is, well, you have this whole holistic thing about you, which I like. Thank you. So, ինչ կգազես որ եթե Թրամփը ընդրվի ինչ պիտի վիճակը Yani, I don't even want to open that Pandora's box, որովհետև it's a complete disaster as it already is. Uragi, there's a great ancient Greek saying that I always believe in. Every nation deserves their king. And I think now more than ever, I think this is what we have to ask ourselves.
what do we deserve? The problem is we have an outdated, antiquated system of voting. As electoral college ամենամեծ ամբուշությունն է եւ այս պահին գարձում եմ ինչ եթե իսկապես if he's re-elected again, then we're clearly cut for another 4 years on the fast track to fascism. And it's already started. But this is really, really unconscionable to me. See, the thing is, Vaijan, հիմա այս բահին, we're living in the pit of chaos theory. Հիմա մենք քաոսի թեորիայի մեջ ենք, որովհետև բոլոր Mother Nature-ը ասեց մեկ վարյան, դուք եք իմ հյուրը, ոչ թե ես քոնը։ Դες, մեկ եթե բամը Վուհանում եղավ, բոլոր աշխարհը կդրեց։ Մեկ մարդ Minneapolis-ին ինչեր, so the whole world is constipated from this complete lack of balance. Ecosystem, the geopolitics, ecosystem, the capital, many inch. So Hima, we have to understand that we have to be dependent on each other more than ever. Eric, հարցը գիտես ինչ է, I mean, դերմա հասած է, որ հիմա Թրամփի մասին խոսենք, որ Թրամփը ամեն ինչին պատասխանատուն Թրամփը բռնելը քիչ ձիծաղելի է այլևս, որովհետև like ամեն սիստեմը it's corrupt, it's just fucked up. I mean to the core. And երեք ասմասին խոսենք, որ եթե Բայդենը կա օրինակ համար, հիմա ուզենք չուզենք Բայդենը ուզենք որ կա, ուզենք չհագարականոր որ ամվողնահարին մեկն է, like what does he represent? Nothing. But at least բայց at least որովհետև Թրամփը ընդրվին է, սպառնալիքը միան Ամերիկային չէ, աշխարհին է։ Այսինքն ինչ որ ecological բան հարցեր կա, ինչ որ համամարտկային բաներ, ամենը արմադեն զարգավ բաներով, գիտես, հիմա ուզենք չուզենք, որովհետև ես անձնապես միշտ մտածած եմ, որ 45 տարի Ամերիկա եմ եւ միշտ մտածած եմ, որ enough of this, the lesser of evils, the lesser evil, բայց հիմա ուզենք չուզենք բանը, որ եւ դիզաղելին անեն որ գսենք որ they can't even find a poster boy like Obama որ ասեն որ okay բամը բիդի չի փոխվի վերջնական բան բայց at least խելացի է at least like համագրելի է at least բամը գներգայացնե գիտես որովհետև in the final analysis ասան փոչ դեմոկրատներ բաները գլուխները որ կան չեն ուզեր որ Bernie Sanders-ին պես մեկը կա եւ իրենց հարստության տպնա անշուշտ չեն ուզեր գիտես so it's a չեմ գիտեր yeah I don't know You're absolutely right. I think the big problem is Hokis that I've learned in the last few years. I've really been thinking about this ամեն բան դարձել է real estate ամբողջ մեր կյանքը not just where you live, the house, like ամբողջ աշխարհին շախմատին դաշտը real estate է, ownership, ideology, agenda, եւ այդ agendaներին մեջ, գիտես, there's a reason why the pawns are all the same, the bishops are few, the knights and the king and the queen are one, որովհետև հիմա այս բահին at its best, I think this generation can really assert itself through a very human awareness of what must be done եւ բահանջադու լինեն դες մենք Հայաստան տեսանք ինչ եղավ 2018-ին on a much more microcosmic level even though that's not comparable to a heterogeneous society like America լրիվ դարբեր apples and oranges են բայց ներքին բادرազմը հիմա մեր ներքին ինքնությանն է որ okay what is my time asking of me like my professor Woody Omans taught me from years and years ago ամեն օր պետք է արթնանամ ու ես այդ հարցը դամ ինձի Իրոք իմ կյանքի մեջ, իմ էհությանս մեջ, ինչ գործ պետք է անեմ ես? Because what is the ultimate purpose of all this? It's peace, harmony, fulfillment of your dreams and your life's kyankit. You don't want to die with the music in you. You want to do things, you want to create, but you have to now realize that everything has been broken because it's been broken for a long time. This was inevitable. 100 years ago it happened, before it happened again, Norem Bitkella. Hima ais bahin or instead of looking down at the grim reaper and the sands of the hourglass trickling away, you have a choice. And I think at its best, humanity is capable of truly
rising to the occasion on an individual level. Արի մեծ չխոսենք, մեծ քեբաբներ չրեպենք հիմա։ Individual level, I agree. Collectively, վստահ չեմ այլևս։ Collectively, we're fucked. Որովհետև everybody wants to be king and everybody has the answers. It's like the snake oil salesman of the Old West. Նույն բանն է, դերվիշները from back in the Arabian Nights days, գիտես, այս բոլոր աշխարհի, I mean, look at it, Duterte, Erdogan, Putin, Netanyahu, Trump. Where is the Abraham Lincolns? Where is the FDR? Որտեղ են statesmen, stateswomen? We need women to take over, man. I mean, to be honest, like արդեն ես չեմ կարող երևակայացնեմ how much worse it can get, because the consequences of that we may not return from in at least half of our lifetime. I agree. Նայր հարցում, ասի անձնական հարցում, եթե փեմատրիչ կամ քրող չլայր, ինչ կուզեիր լալ? Wow, that's a good question. Եթե փեմատրիչ կամ քրող չէ, because հիմա խոսած ադենդ կմտածեի, you could be a good political figure, man. Oh, fuck no. God, Jonas, I would be honestly, I would probably be I guess my second dream was to be a magnum photographer, to just travel the world, like Henri Cartier-Bresson, Walker Evans, Graciela Iturbide, some of my favorite, like Ara Güler, Youssef Karsh, just to focus, because the problem with cinema is you are dependent on so much. There is no independence, you're interdependent. But it's the beauty of what you do, which I love and I'm so inspired by, is you're the master and commander of your canvas. You're the master and commander of your text. And I think photography is really, to me, the most majestic invention in the modern era. So I would be a photographer. I agree 100%. As a matter of fact, photography is far more exciting than film, because in one picture, you have to imagine the prior upon what preceded the picture, so it's like a condensed film. So yeah, I can see that. Absolutely. Իսկ ամենը մեծ վախը ինչ է? Like եթե քիշերը ժամը 3-ին օրինակ կբադայի որ anxiety-ով արտնաս ինձի մեծ բան մկեզի խանգարե եւ արտնաս, what is it? Obviously, I mean, what any human being fears, the inability to be helpful to the people you love at the most critical time. One of my fears is that ultimately, the more technologically advanced we've become, we've created this huge international web where humanity now has a chance to really live globally, and yet we have completely blown the opportunity. In a matter that leadership affects, որ ինքդ քո կյանքդ մենակ մեկ աստիճանի վրա չկենա, որովհետև the more we're becoming technologically advanced, the less I think we're actually understanding the potential of good it can do to the world, because we're more homeless now than ever, more inequity than ever. I mean, the whole system is screwed, comrade. Absolutely. But the biggest fear would be not being able to take care of my beloveds, and that would probably put me in very dark places. But inshallah, իրականություն ամենինս գիտես վայժան ինչ է խնդիրը հիմա, it's a jump cut. Everything was a dissolve, չէ, հիմա jump cut է. It's like boom, everything is done, everything dropped at the drop of the time. So you're running to stand still, like that U2 song, but as you're running, you're realizing, shit, the game is changing. You can't be, an analog genius in a digital world. You can do that, but ինձ համար ալ ինչ է գիտես այսօրը երեք Քրիսին ադիգսեիգո որ it's like բանը ֆիլմը կնկարես կոր եւ աս էջերը մեջը չգան, բանը աս էջերը չգան, չես գիտերի.
You know what I'm afraid of is spending all. I feel like this whole period, Himavurgan, COVID and Jamanaga, we're all learning how to tie our shoelaces to get ready when life starts again, che? But I feel like once it goes, we realize we tied our own shoelaces in our varau and we trip. Yes. Right. Eric, man, միշտ հաճելի է հետդ խոսիլը. Thank you so much. Բրավո Վահեջան, շատ գեղեցիկ ժամանցեր եւ շատ գեղեցիկ հաղորդումներ կանես, իսկապես։ Մերսի քեզի, նորեն գնենք, նորեն կհանդիպենք։ Okay։ Անպայման եղբայրս, անպայման։ Ամփյուրում եմ։ Բոլորներից շնորհակալություն, բոլորիդ։ Bye bye ջանս, bye bye։ Bye okay, bye bye։ Bye bye ջանս, bye bye։